Սիրելի կանայք եւ աղջիկներ, սիրելի բաժանորդներ, ես այստեղ պատրաստել եմ կապաշկայով կիրագրատեսակ, որը կարելի է համարել նաեւ կապաշկայով աղցան, որը չափազանց ցննդարար աղցան է վիտամիններով հարուստ, որովհետեւ իր մեջ ընդգրկում է չափազանց առողջ ցնցամթերքներ։ Թե ինչպես են պատրաստել այն, պարզապես դիտեք տեսանյութը, իսկ եթե ուզում եք, որպեսզի իմանաք, թե ինչպիսին է համը, պարզապես պատրաստեք ինքներդ համոզվեք համի մեջ։ Իսկ այժմ դիտենք տեսանյութը եւ պատրաստման գործընթացը չափազանց մանրամասնորեն։ Կանայք եւ աղջիկներ, բոլորիդ նախ ողջունում եմ եւ ուզում եմ, որպեսզի Ձեզ բոլորիդ համար նոր կիրագրատեսակի պատրաստման ձև նմանապես ցույց տամ կապաչկայով։ Հիմա արդեն կապաչկան շատ է եւ շատերը չեն սիրում կապաչկա, բայց ես ուզում եմ ձեզ այնպիսի բաղադրատոմս առաջարկել, որը կօգնի, որ ուտեն բոլորը, նույնիսկ չսիրողները։ Դրա համար ինչ է մեզ անհրաժեշտ։ Մեզ անհրաժեշտ է կապաչկա, ես վերցրել եմ 1 կիլոգրամ ու կես։ Ես ինչ որ ցույց եմ տալիս, դուք ցանկացած բան կարող եք կամ քչացնել կամ շատացնել։ Պարզապես ես հիմա այն բաղադրատոմս եմ առաջարկում։ 1.5 հատ բիբար, 2 պոմիդոր եմ վերցրել, 1 կապոց սոխ, լավ լվացրել ենք, մաքրել ենք, 1 կապոց խառը կանաչի, վերցրել ենք ձետ, ձու, համեմունքներ, այստեղ։ Եվ պարտադիր սխտոր եմ վերցնում, սա մոռացել է, հիմա սխտոր եմ վերել։ Հիմա երեխաները մինչ սխտորը կմաքրեն, ես ցույց տամ, թե ինչպես են կտրատում կապաչկան։ Շատ մանր պետք չէ, այսպես են կանում։ Ահա, հիմա այս կապաչկան կտրատում ենք այսպես։ 4-ը մաս ենք բաժանում, մի փոքր հաստ կտրատում ենք, 4-ը եռանկյունաձև ենք ստանում էլի համայրը։ Բոլորը այսպես հիմա կտրատում եմ այս ձևով։ Կապաչկան արդեն լրիվ կտրատեցինք, վերջացրեցինք, հիմա կտրատում եմ այս կես բիբարը, կես բիբարը ինչի համար եմ կտրատում, որպեսզի սկզբից կանաչ բիբարով տապակեմ, այնուհետև մյուս կանաչ բիբարը, տեսեք սա մի փոքր թորոմած էր, մեկ է պետք է տապակեմ, լցնելու եմ, հիմա տապակեմ, ինչու առանձին, եթե բիբարի հետ, այդ կապաչկայի հետ տապակենք, բիբարը ինքը անուշ հոտ չի տարածի ու շատ լավ չի եփվի։ Իսկ որպեսզի բիբարի հոտը շատ լավ բացվի մեր կիրագուրից չափազանց համեղ հոտ կա, դրա համար ես սկզբից բիբարը կտապակեմ, ասեմ, ամենաառաջինը, երբ որ ուզում ես իմանաս կիրագուրը համեղ է, թե չէ, պետք է կիրագուրից նաև շատ լավ անուշ բույժ տարածվի։ Դրա համար աշխատում ենք նաև, որպեսզի այնպես պատրաստենք կիրագուրներ, որպեսզի ունենան նաև յուրահատուկ բույր։ Իսկ բիբարի պես անուշ հոտ եփելու ընթացքում երևի որևէ բան չի կարող ունենալ։ Դրա համար հիմա մեր ձետը 100 գրամ ձետ մոտ լցնում ենք թավայի մեջ, այստեղ։ Հիմա ձետը թողնում ենք, որպեսզի ինքը լավ տաքանա, եռա ու այնուհետև բիբարը կտեղափոխենք թավայի մեջ։ Իսկ մինչ եռալը մենք կկտրատենք կանանչեղենը։ Ահա։ Հիմա քանի որ շուտ եռած, բիբարը ես տեղափոխում եմ թավայի մեջ։ Ահա, ինքը թող այստեղ մի փոքր կարմրի։ Իսկ այստեղ ինչպես եմ պատրաստում կապաչկան, որպեսզի շատ համեղ լինի, այս կուբիկներն է, կարող եք ավելի փոքր անել, կարող եք ավելի խոշոր անեք, 2 ձու եմ կոտրում վրան, հիմա սրա վրա։ Վրան լցնում եմ 1 թեյի կդալ խոշոր աղ,
Մեկ թեյ կդալը երևի քիչ է, 2 կամ 1 ճաճի կդալ աղ։ Լցնում եմ սև պղպեղ, 1 լիկը թեյի կդալ սև պղպեղ։ Եվ լցնում եմ կես թեյի կդալ կարմիր պղպեղ։ Այս ամենը հիմա լավ խառնում ենք հայդից կդալի օգնությամբ։ Կամ էլ կարող ենք ձեռնոցներ տնենք ու ձեռնոցի օգնությամբ էլ խառնենք, ավելի լավ կստացվի, եթե ձեռքերով խառնենք։ Ընդհանրապես, եթե ձվով տապակում եք, շատ անգամներ եմ ասել, նորից կասեմ այն բոլոր բաժանորդների համար, ովքեր առաջին անգամ են մեր ալիքում, եթե սմբուկներ ձվի մեջ թաթախեք եւ անեք, ձետը քիչ կգնա եւ չափազանց համեղ կլինի։ Ահա, սա արեցինք։ Հիմա մեր պիպարները արդեն այստեղ շատ անուշ բույր է տարածել, շատ վարվել պետք չէ։ Հիմա արդեն այս խաբաշկան տեղափոխում ենք պիպարի վրա։ Հիմա մեր պիպարը արդեն մի փոքր կարմրել է, մի փոքր։ Եվ արդեն շատ անուշ բույր է տարածել։ Հիմա մնում է, որպեսզի կաբաշկան տեղափոխենք պիպարի վրա։ Ամբողջությամբ դադարվում ենք պարունակությունը մեջը թավայի։ Ահա, ու հիմա խառնում ենք, պարտադիր դնում եմ վրան կապարիչ, շատ ուժեղ չեմ անում եմ մարմանդ կրակի վրա, ու հետո կկտրատենք մեր մնացած կանաչեղենը, պիպարը, պոմիդորը եւ այլն։ Հիմա սրա վրա կտեղադրեմ կապարիչը, որպեսզի ինքը շատ լավ եփվի։ Ահա։ Հիմա կտրատում ենք կանաչեղենը։ Կանաչեղենը, ինչպես ներկայացրի, խառը կանաչի է։ Միշտ հիմնականում աշխատեք հնարավորինս կանաչեղենը օգտագործել հում վիճակում, սոխը, պոմիդորը, պիպարը, ինչքան հնարավոր է հում վիճակով եփեք, պատրաստեք։ Միայն ձուները այստեղ հարկավոր լավ եփել եւ կաբաշկան դրանք միասին եփում եմ, որովհետեւ այս կանաչեղենը հատկապես հիմա, երբ վիրուսները տարածված են, իրենք չափազանց արժեքներ պարունակող սննդամթերք են, կարող են օգնել, որպեսզի բարձրանա ձեր դիմադրողականությունը, կարող են պատերազմել հարյուրավոր հիվանդությունների դեմ, եթե ճիշտ եք սնվում, շատ ժառի տեղեն, ձետով տաբագած բաներ, շատ մի կերեք, հիմնականում կերեք այսպիսի հիանալի թարմ սննդամթերքներ, կարուն է ամեն ինչը շատ է, առատ է, քիչ-քիչ գնալով գներն էլ իջնեն, կցածրանան, այնպես որ հիմնականում աշխատեք, դուք ձեր ձեռքերով պատրաստեք նմանապես սննդար արժեքավոր կերակրատեսակներ եւ շատ կերեք նմանատիպ բաներ եւ ձեր երեխաներին նմանապես տվեք, որպեսզի ուտեն այսպիսի արժեքավոր սննդամթերքներ, որոնք կօգնեն, որպեսզի լինեն մնան առողջ։ Հիմա սա էլ կտրատենք, մեկ կաբոց, ես եթե հիշում եք կանաչեղեն եմ վերցրել, այս ծայրի մասերից մի փոքր էլ հեռացնեմ, որպեսզի շատ չոր չլինի, ահա, սա մեզ պետք չէ։ Հիմա կանանչին կտրատեցի, սոխն էլ կեսը կիսել եմ, կտրատել եմ, այս մյուս կեսն էլ կտրատեմ, կանաչեղենը ինչպես միշտ ես շատ առատ եմ անում, իմ երեխաներս օրինակ շատ են սիրում, երբ կանանչի եմ հատկապես շատ լցնում։ Ու միանգամից օգտագործում եմ, որովհետև որպեսզի կանաչին էլ չմնա, չճանա, միանգամից կարող եք կերակուրը շատ պատրաստեք, կերակուրի տեսքով պահեք, սառնարանում ոչինչ չի պատահի։ Մեր սոխն էլ արդեն դեռիվ կիսեցինք, վերջացրինք։ Հիմա նաև կիսում ենք պիպարը, այսպես կլոր օղակներով։ Հարակ օղակներով կդրտում եմ։
ինքը նեղ երկար է, շատ խոշոր պիպար չէ, կարող ենք այսպես կտրատենք։ Եթե ձեզ այս տարբերակը դուրս չի գալիս, կարող եք պարզապես մանրացնել ինչքան որ ուզում եք, ոչինչ էլ կանոն չէ։ Ահա, սա մեր պիպարը, այս կանը բավական է։ Երեխաները սխտորներ են մաքրաշտ են բերել, սխտորը ասեմ չափազանց կարևոր է, չափազանց միշտ օգտագործեք սխտոր, ինքը դիմադրողականություն է բարձրացնում, վիտամին C, հակաճիճվային ազդեցություն ունի, մի խոսքով շատ առողջարար է սխտոր ու հատկապես եթե սխտորը ուտում են, ասենք սոված փորին, ինքը շատ առողջարար է, օրինակ 2-ից 3 հատ, եթե սոված փորին ամեն առավոտ ուտեն, ինքը շատ դրական ազդեցություն կունենա։ Սխտոր, ասեմ մեկ բջեղ սխտոր երևի կօգտագործեմ ես այստեղ, վերջ, սա էլ մեր սխտորներ կտրատեցինք, վերջ, մնաց վերջինը պոմիդորը, վերջինը նոր կտրատեմ պոմիդորը, պոմիդորը պարտադիր օգտագործեք, որովհետև և գունային գեղեցիկ երանգ կտա և հաճելի թթվայնություն, դրա համար պոմիդոր պարտադիր օգտագործեք, և պոմիդորը և նրա հյութը, որպեսզի ինքը իր համը ամբողջությամբ փոխանցի կապաշկային, որովհետև կապաշկան ինք իրենով շատերին հնարավոր է որ դուրս չգա, ինքը մի փոքր քաղցրահամ է, իսկ այս տարբերակով անպայման դուր կգա բոլորին, հիմա սա այդ պարզապես կմանրեմ, ինչպես ուզում եք մարեք, որովհետև ինքը ավելի մանրանալու է, արդեն կերակրատեսակի մեջ, դրա համար շատ ձևերի հետևից այս դեպքում չենք ընկնի, պարզապես կաշխատենք մարել և վերջ։ Միևնույն է ինքը իր ձևը չի պահպանելու։ Հիմա սա տեղափոխենք այս մեր կտրատած կանաչեղենի վրա, կտրատեմ երկրորդը նմանապես, հիմա արդեն մեր կաբաշկան եփվել է, պատրաստ է, տեսեք, եթե կիսենք ինքը պիտի շատ հեշտությամբ կիսվի, ինքը կարմրել է, ծվերը կարմր է, գեղեցիկ տեսքին հաղորդ է ու նաև ինքան անուշ բույր ունի, կպատրաստեք ինքներդ կհամոզվեք, որ նույնիսկ նրա բույրն է չափազանց անուշ։ Իսկ հիմա տեղափոխենք և մնացած հավելումներ ավելացնենք մեջը և տեսնենք ինչպիսին կստանանք վերջնական արդյունքում։ Հիմա այս բոլորը կտեղափոխենք այս ամանի մեջ, որպեսզի տարածությունը մի փոքր մեծ լինի, որ մյուս բաղադրիչներն էլ լցնենք։ Ահա, տեսեք, այնուհետև կլցնենք այս մյուս բաղադրիչները մեջը։ Եվ կստանանք կերագուր և յուրահատուկ աղցան, սննդային արժեքներով։ Այստեղ նորից կավելացնենք համեմունքներ, նորից կավելացնեմ 1 թեյի կդալ աղ, նորից կավելացնեմ կես թեյի կդալ պղպեղ և մի փոքր կարմիր քաղցր պղպեղ և այս ամենը կխառնենք հիմա բոլորը միասին կաբաշկայի հետ։ Ամեն ինչ եփված չէ, հում վիճակում է գտնվում, որպեսզի լինի չափազանց համեղ։ Տեսեք արդեն ինքը ինչքան գեղեցիկ տեսք ստացավ։ Նանի ձեզ։ Արդեն մեր աղցանը պատրաստ է, հիմա լցնեմ և տեսեք, թե ինչպիսին է այն։
վերջնական տեսքը։ Սպիտակի վրա կլցնեմ, որպեսզի ինքը ավելի գեղեցիկ, ավելի լավ երևա, թեպետ այսպես էլ է ինքը շատ գեղեցիկ երևում։ Այնպես որ շտապեք գործի անցնել եւ պատրաստեք այս յուրահատուկ համով աղցանը, որովհետեւ իրականում այս աղցանը չափազանց սննդարար, առողջարար եւ շատ յուրահատուկ համով կաբաչկա ենք պատրաստել կամ կաբաչկայով աղցան, այնպես որ ինքներդ պատրաստեք եւ համի մեջ համոզվեք ինքներդ։ Սիրելի բաժանորդներ, այս կաններ ինչ կցանկանայի կիսվեի ցեսեք պատրաստեք եւ ովքեր բաժանորդակրված չեն մեր ալիքում բաժանորդակրվեք, ինչպես նաեւ սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ, յուրահատուկ, համեղ, սննդարար, արժեքավոր կերակրատեսակները բաց չթողնեք, ինչևէ եղեք առողջ եւ հետևեք ձեր առողջ սննդակարգին։